Բարև ձեզ, սիրելիներս, մենք ձեզ հետ շարունակում ենք քննարկել Շրիմադ Բհագավատամը եւ այս պահին ուսումնասիրում ենք 3-րդ երկի 5-րդ գլուխը, որտեղ ուրեմն իմաստուն Մայտրեյան ուսումներ է տալիս Վիդուրային։ Խոսքը գնում է տիեզերքի արարչագործության մասին, այդ առաջի փուլերի մասին, եւ մենք, ինչպես ես ամեն անգամ ասում եմ, կարողանում ենք այստեղ տեսնել, թե ինչպիսի մանրամասնորեն են արիացիները քննարկում նյութական աշխարհի հոգեբանական պատճառները։ Այսինքն ոչ միայն թե ինչպես է արարվել նյութական աշխարհը, դա մի փոքր անց կքննարկվի, բայց սկզբում ուրեմն Մայտրեյան քննարկում է այն հարցը, թե ինչու է այն արարվել։ Եվ երբ որ այստեղ քննարկվում են Գերագույն Աստծո անձնավորության մոտեցումները, նրա քայլերը կամ ասենք նվիրալների մոտեցումները, քայլերը եւ այլն, դրանից մենք այսպես ընդհանուր մի գաղափար ենք կարողանում կազմել, թե նյութական աշխարհի հոգեբանական կառուցվածքը ինչ հիմքեր ունի։ Եվ մենք շարունակում ենք այս պահին ընթերցել կիսաստվածների աղոթքները, որոնք իրենք մատուցել են Գերագույն Աստծո ազնվորությանը այն պարզ պատճառով, որ նշանակվել են որպես երկրորդական ղեկավարներ տիեզերքի, եւ այդ ղեկավարության մեջ ուրեմն քաչ գիտակցել են, որ իրենք իրենց ուժերով իզորու չեն, որ իրենք իզորու չեն ճիշտ ղեկավարել նյութական աշխարհը եւ կա այդպիսի շատ կարեւոր խնդիր ամեն մի ղեկավարի համար, որպեսզի ինքը կարողանա ղեկավարել այնպես, որ չտուժեն այն կենդանի էակները, ովքեր կգտնվեն իր ղեկավարության տակ։ Այս իմաստով ուրեմն մենք խոսեցինք նրա մասին, որ կիսաստվածները իրենք գտնվում են առաքինության գոյավիճակի մեջ, որ Գերագույն Աստծո անձնավորությունը այդ ընտրությունն է կատարում եւ երկրորդական ղեկավարությունը վստահում է այդ ազնվորություններին այն պարզ պատճառով, որ ուրեմն առաքինի ազնվորությունները իրենց բնավորությամբ, իրենց մտածելակերպով այնպիսի ազնվորություններ են, որոնք իրենք կարողանում են թույլ տալ բոլոր կենդանի էակներին զանազան եւ զարմազան, ուրեմն նյութական աշխարհում գոյատևել եւ իրականացնել իրենց ցանկությունները։ Այստեղ խնդիրը կայանում է ընդամենը մի բանում, որ ամեն կենդանի էակների համար Գերագույն Աստծո անձնավորությունը առանձնացրել է իրենց ապրելավայրը եւ կենդանի էակները պետք է բավարարվեն այն վայրով, որտեղ որ հայտնվել են, որովհետև այդ հայտնվելը ինքը պատահական չէ, Գերագույն Աստծո անձնավորությունը, ուրեմն ինքը ամեն մի կենդանի էակին տալիս է կյանք այն ժամանակաշրջանում, այն տիեզերքում, ուրեմն այն մոլորակի վրա, այն պետության մեջ, այն ազգում, այն ընտանիքում, որը որ այդ ազնվորությունը վաստակել է իր անցյալ կյանքերում գործած գործողությունների հիմքի վրա։ Եվ այսպես կիսաստվածները շարունակում են աղոթել, ես կարդամ մեր այսօրվա տեքստերը եւ մենք սկսենք մեր քննարկումը։ Շրիմադ Բհագավատամ 3-րդ երկ 5-րդ գլուխ 45-րդ տեքստ։ Ո մեծն գերագույն Տեր, քեզ քննադատողները, այսինքն քեզ վիրավորողները, իրենք կլանված են արտաքին նյութական գործունեությամբ եւ այդ պատճառով կորցրել են իրենց ներքին տեսողությունը եւ վիճակի չեն տեսնել քո տրանսցենդենտալ լոտոսային ոտքերը։ Բայց մաքուր նվիրալները, որոնց միակ նպատակն է համտեսել այն վայելքը, որը առաջանում է քո տրանսցենդենտալ գործողությունների մասին լսողությունից, կարողանում են միշտ իրենց ներքին հայացքի առաջ պահել քո ուրեմն լոտոսային ոտքերը։ Ով Տեր,
Նրանք, ովքեր իրենց լուրջ վերաբերմունքի շնորհիվ հասնում են լուսավորված նվիրված ծառայության մակարդակին, հասկանում են հրաժարման և գիտելիքի ամբողջական իմաստը և հասնում են վայկունթալոկային հոգևոր երկնքում, պարզապես խմելով քո պատմությունների նեկտարը։ Հիմա ուրեմն մենք տեսանք, որ կիսաստվածները իրենք խոսում են իրենց պատկերացումների մասին, հա? Ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնում է նրա մասին, ինչը որ տարբերում է ընդհանրապես իրականում արիացիների գաղափարախոսությունը մեր մոլորակի վրա գտնվող բոլոր այլ հոգևոր գաղափարախոսություններից։ Այսինքն այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ ինչ ասեցին կիսաստվածները։ Իրենք խոսում են ռեալ հանդիպման մասին Գերագույն Աստծո ազնվորության հետ։ Իրենք խոսում են նրա մասին, թե ինչն է խանգարում, որպեսզի կենդանիակները իրենք կարողանան ուրեմն տեսնել Գերագույն Աստծո ազնվորությանը։ Իհարկե այստեղ կիսաստվածները իրենք հատկապես շեշտում են Աստծո ոտնաթաթերը եւ մենք դրա մասին խոսել ենք, որ սա իրականում արիական քաղաքակրթության մշակույթի շատ կարևոր մասն է, հա, այսինքն ինչի մասին է այստեղ խոսքը։ Խոսքը գնում է նրա մասին, որ Գերագույն Աստծո ազնվորությունը տեսնելիս, եթե այսինքն այսպես, այստեղ այս կետից սկսենք։ Գերագույն Աստծո ազնվորությունը կարող են տեսնել միայն խոնարհ եւ համեստ կենդանիակները, որոնք իրենք բացարձակապես մաքրել են իրենց հոգին բոլոր տեսակի էգոիստական այսպես մտադրություններից, հա? Եվ որովհետեւ նրանք համեստ են եւ խոնարհ, դա է պայմանը, որ կենդանիակները իրենք կարող են հանդիպել Գերագույն Աստծո ազնվորությանը եւ այդ հանդիպման ժամանակ իրենց կենտրոնացումը սկսում են Գերագույն Աստծո ազնվորության ոտնաթաթերից։ Այսինքն սկզբում իրենք նայում են Աստծո ոտնաթաթերին եւ հետո միայն կամաց բարձրացնում են իրենց հայացքը նրա, արիացիները ինչպես ասում են, նրա լոտոսային դեմքին։ Մենք մի անգամ արդեն կունձի աղոթքների ժամանակ խոսել ենք դրա մասին, որ արիացիները միշտ Գերագույն Աստծո ազնվորության մարմնի մասերը համեմատում են հենց լոտոսի ծաղիկի հետ, խոսել ենք դրա մասին, թե ինչու, որովհետև լոտոսի ծաղիկը ինքը աճում է ուրեմն բալոտը ջահջում, հա, բայց պահպանում է իր մաքրությունը։ Նույնը նման Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը գործ է ունենում նյութական աշխարհի հետ, բայց երբեք չի կորցնում իր տրանսցենդենտալ դիրքը։ Այսինքն երբեք իր վրա չի կրում նյութական աշխարհի, ուրեմն աշխարհին բնորոշ վերաբերմունքների ազդեցությունը։ Ինքը երբեք չի տրվում անարդար կապվածություններին, երբեք չի տրվում անարդար ատելություններին, հա, եւ իսկ կենդանիակները, որոնք ապրում են նյութական աշխարհում, հատկապես նրանք, ովքեր ծնվում են աստվածամեժության դարաշրջանում, իրենք իրականում միշտ Աստծուց պահանջում են կողմնակալություն։ Այսինքն, մարդիկ նույն կերպ լինում են արատավոր։ Ուզում է իրենք լինեն ամերիկացի, ուզում է լինեն ռուս, ուզում է լինեն հրյա, ուզում են լինեն հայ, ուզում են լինեն թուրք, վրացի կամ ցանկացած այլ ազգ, հա, աստվածամեժության դարաշրջանում բոլորը հավասար արատավոր անկախության ձգտող ատելություններով եւ այդ անարդար ատելություններով եւ կապվածություններով լի կենդանիակներ են, որոնք եւ ընդհանուր առմամբ ուրեմն ձևավորում են անարդար կապվածություններով եւ ատելություններով լի ազգաբնակչություն։ Բայց ամեն մեկը իր հերթին Աստծուց խնդրում է պաշտպանություն եւ աջակցություն։ Հասկանում եք, մենք, եթե դուք նկատում եք, որ ես կարելի ասել
այսպես լուրջ պայքար է մղում այդ գաղափարի դեմ, որ պիտի հասկացվի, որ Գերագույն Աստծո անձնավորությունը չի կարող ասի, այ որովհետև դուք հայ եք, օրինակ, ոչինչ, որ դուք արատավոր եք, այ ձեզ ես կպաշտպանեմ, հա, ինչու, որովհետև օրինակ դուք առաջինն եք ընդունել քրիստոնեությունը։ Ես մի քանի օր առաջ կարծեմ ասեցի, որ YouTube-ում կամ Facebook-ում, հա, ավելի ճիշտ Facebook-ում, կամ հետ այդպիսի արտահայտություն է գցվում, որ ինքը շատ ճիշտ է, որ Հիսուսը չի եղել քրիստոնյա, Մուհամեդը չի եղել մուսուլման, Բուդդան չի եղել բուդդիստ եւ Քրիստան չի եղել քրիստայական։ Հա, իրանք բոլորը խոսել են միանձնյա Գերագույն Աստծո անձնավորության մասին, իսկ մարդիկ հետագայում այդ գաղափարները բաժանել են մասերի եւ ես արդեն դրա մասին շատ եմ խոսել, որ կրոնականության դաշտը ինքը դարձել է ատելությունների դաշտ։ Բայց մենք հիմա քննարկում ենք այդ հարցը, չէ, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ոչ կրոնական պատկանելիությունն է հաշվի առնում իրականում եւ ոչ էլ կարող է այդպիսի խտրականություն դնել, որ արատավոր թուրքի եւ արատավոր հայի միջև պաշտպանի արատավոր հային։ Ինքը չի պաշտպանում ոչ նրան եւ ոչ մյուսին, որովհետեւ արատավոր հոգիները իրենք ուղղակի գործում են նյութական աշխարհի օրենքների սահմաններում։ Իսկ նյութական աշխարհի օրենքը ինքը մի հատ է։ Ով ուժեղ է, նա հաղթում է։ Ուզում ես լինել հաղթող, կուտակիր ուժ։ Չէ՞։ Եվ երբ որ մենք տեսնում ենք, որ որևիցե մի անձնավորություն կամ որևիցե մի ազգ, որևիցե մի պետություն ընդհանրապես մտահոգված չի իր անվտանգությունով եւ առավոտից երեկո կամ վայելում է կամ կողոպտում իր սեփական պետությունը, ազգը եւ այլն, մենք պետք է հասկանանք, որ այդպիսի ազգը ինքը չի կարող ունենալ այնպիսի հզորություն, որի հաշվին կարող է դիմակայել աստվածամեժության դարաշրջանի կենդանիակների ագրեսիային։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Եվ այո, Գերագույն Աստծո անձնավորությունը հենց դրա համար է լոտոսի հետ համեմատվում, որ ինքը երբեք չի տրվում ոչ անարդար ատելությունների, ոչ անարդար կապվածությունների եւ ոչ էլ կենդանիակների նյութական մարմինների հանդեպ բարիության։ Մենք պետք է հասկանանք, որ բոլոր այդ գաղափարները իրենք խիստ նյութական են եւ ինչքան էլ ուզում է մարդկությունը ինքը փորձի Գերագույն Աստծո անձնավորությունը ներգրավել այդպիսի տրամադրությունների մեջ, դա չի հաջողվելու։ Եվ դրա համար է, որ արիացիները իրենք քննարկում են Գերագույն Աստծո անձնավորությունը որպես լոտոսային։ Եվ հիմա կիսաստվածները իրենք խոսում են Գերագույն Աստծո անձնավորության հետ հանդիպման մասին։ Ինչի մասին գնաց խոսքը։ Ուրեմն, նրանք, ովքեր կլանված են արտաքին նյութական գործունեությամբ։ Ինչ է նշանակում արտաքին նյութական գործունեություն։ Հա? Ուրեմն, մենք ձեզ հետ արդեն խոսացել ենք, որ արիացիները իրենք այդ արտաքին էներգիա բառակապակցությունը օգտագործում են այն իմաստով, որ դա այն էներգիան է, որը ինքը ցույց է տալիս արտաքին նկարը, հա, եւ ցույց չի տալիս իրականությունը։ Այսինքն այն, որ ամեն ինչի հետևում կանգնած է Գերագույն Աստծո անձնավորությունը։ Արտաքին էներգիան դա այն էներգիան է, որը թաքցնում է Գերագույն Աստծո անձնավորության գոյությունը։ Եվ դա Գերագույն Աստծո անձնավորությունը արել է նրա համար, որպեսզի այն կենդանիակները, որոնք գալիս են նյութական աշխարհ եւ որոնք չեն ուզում ապրել Գերագույն Աստծո անձնավորության հովանավորության տակ, հա, կարողանան այդ չտեսնել իրեն եւ ունենան այդ անկախության զգացումը եւ իրականացնեն իրենց ցանկությունները։ Հիմա Գերագույն այստեղ կիսաստվածները իրանք
զուգահեռ տարան, հա, որ այն անձնավորությունները, որոնք իրանք խորասուզված են այդ, երբ որ ասում են ներքին նյութական գործունեությամբ, ընդհանրապես հենց որ արիացիները օգտագործում են նյութական բառը, դա էգոիզմի հոմանիշն է։ Այսինքն մենք պետք է միանգամից հասկանանք, չէ, որ այստեղ կիսաստվածները փաստացի ասում են, նրանք, ովքեր հենված են էգոիզմի վրա, ամբողջ փիլիսոփայական խոսակցությունը Աստծո շուրջ գնում է մի բանի մասին, որ կենդանի էակը, որպեսզի բոլոր կենդանիակները լինեն երջանիկ, հա, կենդանիակը պիտի հրաժարվի էգոիզմից։ Հասկանում եք, եթե ինքը էգոիզմից չի հրաժարվում, կենդանիակների մեջ միշտ գործում է թշնամանքը կամ գործում է մրցակցությունը։ Երկու դեպքում էլ միշտ կան տառապողներ։ Եվ այնպես չի, որ միշտ հաղթողները վերջում լինում են երջանիկ։ Կենդանիակը ինքը կարող է այդ մրցակցության կամ այդ թշնամանքի մեջ հաղթել, բայց միևնույնն է լինել դժբախտ։ Հասկանում եք, սա ինքը շատ կարևոր թեմա է։ Հիմա, եւ ուրեմն, երբ որ կիսաստվածներն իրենք ասեցին, եւ հիմա հաջորդ կապը, նրանք, ովքեր որ գերված են, բանն էլի կլանված են այն էգոիզմի հիմքի վրա գործունեություններով, չէ, նրանք սովորաբար Աստծուն վիրավորանք հասցնող են։ Ինչ է նշանակում, ինչու են նրանք վիրավորանք հասցնող կամ որն է այն վիրավորանքը, որը իրենք հասցնում են Գերագույն Աստծո ազնվորությանը։ Այդ վիրավորանքը էգոիզմն է։ Հասկանում եք, Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ուզում է, որպեսզի բոլոր կենդանի էակները անխտիր ընդհանրապես ընդունեն եւ հասկանան, որ բոլորը իրավունք ունեն ապրելու եւ երջանիկ լինելու։ Եվ երբ որ կենդանի էակները իրենց երջանկությունը իրականացնելու ընթացքում անասելի տառապանքներ են պատճառում իրարու, իրանք առաջի հերթին ուրեմն այստեղ համարվում են Գերագույն Աստծուն վիրավորանք հասցնողներ։ Եվ չի կարող ազնվորությունը ինքը հակում ունենա ուրիշ կենդանի էակներին տառապանք պատճառելու, հա, եւ վերջում այդ նույն տառապանքը հետ չստանա։ Ընդ որում դա արդարացի է ինչպես ազնվորության կյանքում, այդպես էլ ուրեմն մարդկության կյանքում, պետությունների կյանքում, եթե դուք հիմա մի հատ այդ տեսանկյունից հայացք նետեք բոլոր գոյություն ունեցող կայսրությունների վրա, դուք կտեսնեք, որ նրանք բոլորը ոչնչացվել են բավականին դաժան կերպով, չէ՞։ Միակ կայսրությունը, որը ինքը խաղաղ է ոչնչացվել, դա եղել է Սովետական միությունը։ Մնացած բոլոր կայսրությունները իրենք ոչնչացվել են շատ դաժան պատերազմների հետևանքով։ Եվ դա այն ռեակցիան է, որ երբ որ իրենք կայսրություն են դառնում, իրանք շրջապատում բոլորին բռնանում են, բոլորին նսեմացնում են, բոլորին ենթարկեցնում են, եւ հետո գալիս է ժամանակ, երբ որ հենց իրենք էլ հայտնվում են այդ նույն իրավիճակում։ Ուրեմն, սիրելիներս, հիմա այստեղ արիացիները իրենք ուրեմն ինչ ասեցին։ Իրանք ասեցին, նրանք ովքեր որ խորասուզված են էգոիստական գործողությունների մեջ, նրանք կուրացած են, հա, նրանք Աստծուն վիրավորանք հասցնող են, որովհետև էգոիստ են, հա, եւ այդ վիրավորանքը, որ իրանք հասցնում են Աստծուն, դրա հետևանքով է, որ իրենք երբեք Աստծուն չեն կարող տեսնել։ Հիմա այստեղ նյութական աշխարհում մեր ժամանակներում գործում է հանրահայտ ռուսական բասնի առակներ, հա,
հանրահայտ ռուսական առակներ գրող Կրիլովի ուրեմն առակը աղվեսի եւ խաղողի մասին, եթե հիշում եք, որ աղվեսը ինքը հանդիպում է խաղողի վազը եւ ջուտը բարձր է լինում եւ ինքը վերջում ինչ է ասում, ինքը ասում է խակ էր, չկերա որտեվ խակ էր, ինչու որովհետեւ չկարողացավ հասնի, չէ, եւ այն նույն բանը արվում է աստվածագիտության մեջ, երբ որ կրոնական շարժումների մեջ չկան անձնավորություններ, որոնք իրենք ունեցել են այնպիսի մաքրություն, որպեսզի կարողանան գերագույն Աստծո անձնավորությանը հանդիպեն, իրենք ոչ կարող են այդ Աստծուն նկարագրել, ոչ կարող են այդ Աստծուն ճանաչել, չէ, եւ որովհետեւ իրենք, որովհետեւ կրոնականության առաջնորդները այդ իրականացումը չունեն, իրանք ինչ պիտի անեն։ Իրանք պիտի հայտարարեն մի շատ պրիմիտիվ գաղափար, որ Աստծուն ոչ մեկ չի կարող տեսնել, քանի դեռ ինքը գտնվում է նյութական աշխարհում, որ կենդանիակը ինքը քանի դեռ նյութական աշխարհում է, ինքը այնքան աղտոտված է Եվայի ու Ադամի մեղքով, հա, որ Աստծուն տեսնելու մասին ընդհանրապես խոսք, այսինքն եթե ես չեմ կարող տեսնեմ, ուրեմն ոչ մեկ չի կարող տեսնի։ Եվ վերջ, ով էտեղ փորձ կատարեց ընդհանրապես, այսպես էլի ստորակետով, ուրեմն բանանի խոսի նրա մասին, որ ինքը հանդիպել է Աստծուն, հա, անմիջապես բանի ենթակա է։ Այո, իհարկե, ես հասկանում եմ, որ մեր ժամանակներում իհարկե շատ են, ահա որ շատ են խաբեբաները, որոնք իրենք Աստծո հետ ոչ մի կապ չունենալով խոսում են նրա մասին, որ տեսել են Աստծուն։ Շատ են այն անձնավորությունները, որոնք անկեղծորեն հանդիպել են ինչ-որ մի գերբնական անձնավորության, հասկանում եք, ոգիների կամ չգիտեմ, բարձր բոլորակներից, ինչ-որ բարձր բոլորակների մեջ են ամենացածր կենդանիակներին, որովհետև աստվածամեժության դարաշրջանում են իրական կիսաստվածները երբեք չեն գալիս, հասկանում եք, և այն բոլոր ազնվորությունները, որ իրանք ինչ-որ մեկին տեսնում են, դու շատ խնդրահարույց է, ես չեք կարող ասել բոլորը չեն տեսնում, նրանց մեջ կան այնպիսիները, որ այո, իրոք ռեալ ինչ-որ մեկին տեսնում են, հասկանում եք, և իհարկե, եթե անձնավորությունը ինքը ինչ-որ մի գերբնական անձնավորության է տեսնում, ինքը վստահ է լինում, որ Աստծուն է տեսել, բայց կա մի հատ սիմպտոմ, եթե նույնիսկ կենդանիակը, ասենք, կարող է թատրոն խաղալ, այսպես էլի, արտաքնապես, չէ, միևնույն է, ինքը իրա մեջ, ինքը հո գիտի ինքը մաքրություն ունի, թե չէ, հասկանում եք, և մաքրությունը ինքը մենակ դրա մեջ չի, որ եթե ես ամեն օր մարդ չեմ սպանում, ուրեմն ես մաքուր եմ, մենք կամաց կիրականացնենք, թե ինչ է նշանակում հոգու մաքրություն, չէ, և տեսեք, ասենք, այդ հոգու մաքրության տեսանկյունից, չէ, ես միշտ ասում եմ, ինձ որոշ ժամանակ, բուկվալնը մի քանի օր առաջ նորից ինչ-որ մի կին էր զանգահարել, և ինքը խոսում էր նրա մասին, որ այո դուք ասում եք բան, իսկ ես հանդիպել եմ Աստծուն, հետո ինչ-որ հեռախոսը անջատվեց և ինքը այլևս չզանգահարեց, այդպես կիսատ մնաց, բայց հասկանում եք, ես այսքան խոսում եմ դրա մասին, չէ, որ եթե կենդանիակը ինքը գտնվում է գոյավիճակների ազդեցության տակ, ինքը չի կարող Աստծուն տեսնել, կարող է ինչ-որ մի գերբնական էակի է տեսել, բայց դա Աստված չի, հասկանում եք, Աստծուն կարող են տեսնել միայն, ես չգիտեմ էլի, ինչ մակարդակի ներքին մաքրություն ունեցող կենդանիակները, հասկանում եք, և իրանք բոլորը, այն նրանք, ովքեր որ ռեալ տեսել են Աստծուն, նրանք բոլորը իրան նկարագրում են նույն կերպ, չի կարող, չէ, ասենք, չգիտեմ, Հովանեսը, Պողոսը, Հասմիկը, չգիտեմ, Արևիկը ինձ ճանաչի, հա, և բոլորն ասեն, այ մենք Մատաջարչիին ճանաչում ենք, հա,
Հետո երբ որ իրենց հարցնեն, բա մատաջարջին ինքը ինչ տեսք ունի, ու մեկը ասի, գիտեք ինքը այսպես խուճուճիկ մազերով, բան երիտասարդ աղջնակ է, չգիտեմ ինչ, մյուսը ասի, գիտեք ինքը սևամորթ, չգիտեմ, սև մազերով, այսպիսի արտաքին ունեցող կին է, մյուսը ինչ չի կարող, չէ՞ տարբեր բաներ ասի։ Բոլորը ովքեր ինձ տեսել են, պիտի նկարագրեն այնպիսին է, ինչպիսին է, որ ես հիմա ձեր առաջ նստած եմ։ Իսկ այդ բոլոր անձնավորությունները, ովքեր խոսում են նրա մասին, որ կոնտակտ են ունեցել Աստծո հետ, հա, նրանք բոլորը նկարագրում են Աստծուն տարբեր ձևերով։ Ակնհայտ է, չէ՞, որ այդ բոլորից ընդամենը մեկն է ճիշտ, կամ էլ ոչ մեկ ճիշտ չի։ Հասկանում եք։ Խնդրում եմ, էլի, երբ որ ինձ այդ թեմաներով զանգում եք, եթե կարելի է ինձ մի անհանգստացրեք, որովհետև ես պարզ ասում եմ, որ ասենք ես ինչ գիտեմ, թե ով կարող է Աստծուն տեսնել, եւ այդպիսի սիմպտոմներ ունեցող մարդիկ, հիմա այսպես ասեմ, էլի, չասեմ մարդկության մեջ, այդպիսի սիմպտոմներ ունեցող մարդիկ Հայաստանում չկան։ Դա այստեղ խոսակցությունը միանգամից ավարտվում է։ Նորից եմ կրկնում, ես չեմ հերքում, որ կարելի է ինչ-որ մեկին տեսնել, բայց դա գերագույն Աստծո անձնավորությունը չի։ Հիմա կիսաստվածները այստեղ ասում են, նա ում գործունեությունը հենված է էգոիստական մոտիվների վրա, նրանք վիրավորանք հասցնող են, որովհետև էգոիզմի հիմքի վրա ուրիշներին անհանգստություններ պատճառող են։ Այդպիսի անձնավորությունների առաջ գերագույն Աստծո անձնավորության տեսքը, գերագույն Աստծո անձնավորությունը ինքը թաքնված է։ Հասկանում եք, եւ նրա կերպարանքը կարող են տեսնել, հիմա կիսաստվածները շարունակում են, միայն քո մաքուր նվիրյալները։ Հա? Հիմա, ինչով է արտահայտվում մաքուր նվիրվածությունը առաջին հերթին։ Տեսեք, այստեղ մենք լիքը սիմպտոմներ կարող ենք ասել մաքուր նվիրյալներին ճանաչելու տեսանկյունից։ Ես անպայման, չգիտեմ ինչու է այդպես ստացվում, որ ոչ մի կերպ չեմ կարողանում Բհագավադ Գիտան ձայնագրել, էլի, անպայման կաշխատեմ Աստծո ողորմածությամբ երկուշաբթի օրվա, մյուս երկուշաբթի օրվանից արդեն վերականգնեմ Բհագավադ Գիտայի դասընթացներն էլ նույնպես, չէ՞, եւ այնտեղ, երբ որ մենք ընթացքում այսպես կուսումնասիրենք, մենք պարզ կտեսնենք, հա, թե ինչպիսի որակներ են դրսևորում մաքուր նվիրյալները։ Թեկուզ Բհագավատամով էլ մենք շատ ենք քննարկելու մաքուր նվիրյալներին, չէ՞, բայց այստեղ հիմա կիսաստվածները իրենք ասում են մաքուր նվիրյալների ամենակարևոր գիծը։ Մաքուր նվիրյալները սիրում են լսել Աստծո մասին։ Հասկանում եք։ Ոչ թե Աստծո որդու, ոչ թե Աստծո ծառաների, չէ, դա էլ է սիրում, խնդիր չկա։ Չի էլի, ոչ թե որ չի սիրում իրաց մասին լսել, բայց գլխավոր շեշտը դա գերագույն Աստծո անձնավորության, իսկ ինչ ասվեցի, չէ, կիսաստվածները իրաք ինչպես ասեցին, բայց մաքուր նվիրյալները, որոնց միակ նպատակը, հա, դա համտեսելն է, լսողության միջոցով համտեսելն է այն տրանսցենդենտալ երանությունը, որը կենդանիակը վայելում է, եւ որ ինքը լսում է քո գործողությունների մասին, հա, իրանք միշտ իրենց աչքերի առաջ տեսնում են քո լոտոսային ոտնաթաթերը։ Հա, հիմա, այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ հոգու մաքրագործման գործընթացը դասախոսությունների ժամանակ, երբ որ մենք քննարկում ենք հոգևոր կյանքի էտապները, չէ՞, մենք այնտեղ տեսանք, որ արիացիները իրենք համարում են, որ հոգևոր կյանքի հիմքը հոգևոր գիտելիքն է։
Ինչպես տեսանք, Գերագույն Աստծո անձնավորությունն էլ Բhagavad Gita-ում ինքը ինչ ասեց, երբ որ अर्जुनան ինքը ասեց, ես տեսնում եմ, որ շատ առաքինի մարդիկ, որոնք իրենք առաքինության մեջ հաստատված են, մեկ էլ հանկարծ ոնց որ ինչ-որ մի ուժ իրանց քշի տանի եւ իրանք արատավոր արարքներ են կատարում, կարող է ասես, թե այդ արատավոր արարքները, ուրեմն այդ արատավոր արարքների հիմքը ինչն է։ Եվ Տեր Քրիստոսն ինքը ինչ ասեց։ Ինքը ասեց ուրիշ ոչ միտեղ ման մի արի։ Դա տրփանքն է։ Հա, տրփանքը ո՞րն է։ Էգոիստական ագահ ցանկություններն են։ Եվ դա է կենդանիակի ամենամեծ թշնամին։ Հա, եւ ինքը ինչ ասեց։ Ասեց դա կարելի է հաղթահարել։ Այդ էգոիզմը ինքը բուն է դրած կենդանիակի մարմնի մեջ, նրա մտքի մեջ եւ նրա բանականության մեջ, հա? Այսինքն էգոիզմը կենդանիակի ինքը բուն է դրած եւ մարմնի կարիքների մեջ։ Ամենակարևորը նա է, որ ես սոված եմ։ Ամենակարևորը նա է, որ ես ուզում եմ շատ ուտելիք ունենալ։ Ամենակարևորը նա է, որ ես սեռական հաճույք եմ ուզում։ Եվ այլն, չէ՞։ Միտքը, չէ՞, ամենակարևորը դա է, որ ես ինձ երջանիկ զգամ, հա, բանականությունը, ես արժևորում եմ միայն այն ամեն ինչը, ինչ որ ինձ երջանկության զգացում է տալիս, չէ՞։ Եվ ինչ ասեց Տեր Քրիստոսն, ինքը ասեց էգոիզմը բուն է դրել մարմնի մտքի եւ բանականության մեջ եւ իրան կարելի է հաղթահարել միայն տրանսցենդենտալ գիտելիքի շնորհիվ։ Իսկ ո՞րն է տրանսցենդենտալ գիտելիքը։ Դա գիտելիքն է հոգու եւ Աստծո մասին։ Իսկ մենք տեսնում ենք, որ աշխարհում նույնիսկ կրոնական շարժումներ կան այս քրիստոնեության ճողավորումների մեջ, չէ՞, որոնք իրենք նույնիսկ հոգին չեն ընդունում, էլ ուր մնաց Աստծուն։ Հասկանում եք։ Այսինքն Աստծո մասին գիտելիքն է, որ օգնում է կենդանիակին հաղթահարել էգոիզմը, չէ՞։ Եվ եթե մենք ուշադիր լինենք, մենք կարող ենք նկատել, որ Հիսուսը ինքը հենց դա էր քարոզում։ Հենց դա էր քարոզում, չէ՞։ Բարիությունը, սերը, համերաշխությունը, հավասարությունը եւ այլն եւ այլն։ Հիմա սիրելիներս, չէ՞։ Եվ այստեղ մենք տեսնում ենք հիմա կիսաստվածների խոսքը, որ ինքը ասում է, որ քեզ տեսնում են միայն քո մաքուր նվիրալները, եւ ինքը ինչ սիմպտոմ է բերում այստեղ հլվոր էլի, այ որպես գլխավոր սիմպտոմ մաքուր նվիրվածության։ Մաքուր նվիրալները սիրում են լսել միայն Աստծո մասին։ Ինչու՞։ Ես վերջի անգամ էլ մի քիչ դրա շուրջ խոսեցի, չէ՞, տեսեք, երբ որ կենդանիակի հիմքը ինքը էգոիզմն է, երբ որ կենդանիակի հիմքը տրփանքն է, այսինքն այդ ագահ, ուրեմն կրքերն են, չէ՞, կրքերն եւ ատելություններն են, ինքը սիրում է լսել, նայել մեր ժամանակներում, հա, որտեղ մեր ժամանակներում գրքերին փոխարինել են ֆիլմերը, չէ՞, հեռուստատեսությունը, ֆիլմերը։ Եվ ինքը սիրում է լսել կամ տեսնել իր նման կրքերի եւ ատելությունների մեջ տապակվող, մշտական ինչ-որ պայքարների մեջ գտնվող կենդանիակների կյանքի մասին։ Ոչ մեկ չի սիրում լսել Աստծո մասին, որի սիրտը արդար է։ Հասկանում եք, որի կյանքը երբեք կրքերի եւ ատելությունների մեջ չի անցնում։ Տեսեք, երբ որ կենդանիակը ինքը այդպիսինն է, իր համար Աստծո մասին լսելը ձանձրալի է։ Հա, իր համար դա տաղտկալի է լսել մի անձնավորության մասին, որը ղեկավարվում է սիրով։ Ինչ սեր, այդպիսի անձնավորությունների գիտակցության մեջ սերը զրո արժեք ունի։ Հասկանում եք,
Եվ դրա համար այստեղ Աստվածները իրանք բերում են այ հենց այդ սիմպտոմը, այսինքն որ ոչ մի ուրիշ բան չլինի, մաքուր նվիրալները սիրում են լսել միայն Աստծո գործողությունների մասին։ Ինչու՞։ Որովհետև Աստծո գործողությունները բարձր լսելու ընթացքում կենդանիակը ինքը մաքրագործվում է, դուրս է գալիս այդ էգոիստական կրքերի, ուրեմն շրջապտույտից եւ սկսում է բարձրանալ, այսինքն զարթնացնել իր սեփական հոգու մեջ, նույնպես այդ իր աստվածային բնությունը։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Եվ հաջորդ տեքստում Աստվածները շարունակեցին. օտեր մարդիկ, ովքեր լուրջ են վերաբերվում քո հանդեպ ծառայությանը, ուղղակի համտեսելով քո գործողությունների մասին պատմությունների նեկտարը, հասնում են նվիրված ծառայության, այդ էլի լուսավորված վիճակում։ Նրանք կարողանում են խորասուզվել ամենախորը գիտելիքի եւ հրաժարման ամենախորը իմաստների մեջ, հա, եւ հայտնվում են հոգեվոր արքայության մեջ, վայկունդա լոկայում։ Չէ՞, հիմա տեսեք, այստեղ խոսվեց գիտելիքի եւ հրաժարման մասին, խոսվեց ծառայության, հա, որոնք վերաբերվում են քեզ ծառայելուն։ Հա, մենք մշտական խոսում ենք դրա մասին, որ արիացիների, ուրեմն կատարմամբ, չէ, կա այսպիսի հերթականություն։ Կա ուղղակի ազատագրում, այսինքն մենք 100 անգամ դրա մասին խոսել ենք, որ հոգևոր կյանքը սկսվում է բարոյականության կանոններով, որը կարգավորում է նյութական գոյությունը։ Հետագայում արժեզրկվում է նյութական երջանկությունը եւ նյութական գոյությունը։ Դա բերում է հրաժարման, հա, այդ հրաժարման մեջով անցնելուց կենդանիակը ինքը պետք է հասնի ազատագրման, այսինքն այդ լույսի մեջ պիտի հայտնվի։ Սա էմոցիոնալ տեսանկյունից, հարաբերությունների տեսանկյունից զրոյական վիճակն է։ Այսինքն, երբ որ կենդանիակը ինքը ոչ նյութական աշխարհում որևիցե կապվածություններ ունի, բայց ոչ էլ հոգևորում։ Ինչու՞։ Որովհետև այդտեղ ինքը հոգևոր աշխարհի մասին գիտելիք չի ստանում։ Այդ տեսեք, օրինակ հիմա, չէ, աշխարհում իրենք պարզ դրված է, չէ, Աստծո մասին գիտելիքը։ Բhagavatam-ը ինքը վաղուց թարգմանված է եւ ասես, որ ուրիշ ոչ մեկ ոչ մի բան չաներ, այնինչ արել է Պրաբհուպադը, հա, ուրեմն հիմա այստեղ էլ այսպես ասեմ, որպեսզի պարզ դառնա, որ ես Պրաբհուպադին ինձ համար տարանջատում եմ իսկոնից, հա, այն ահռելի գործը, որ արել է այդ հոգևոր մարդը, թարգմանելով Բhagavatam-ը, Chaitanya-Charitamrita-ն, Bhagavad Gita-ն, ամբողջ մարդկության համար, չէ, ինքը Աստծո մասին գիտելիքը, այսպես դուրս է հանել աշխարհ։ Բայց միևնույնն է, հասկանում եք, մարդիկ կան, որոնք իրենք միևնույնն է գնում են ազատագրման ճանապարհով, որտեղ իրանք լսում են լույսի մեջ տարալուծվելու մասին գիտելիքը։ Հասկանում եք, եւ իրենք խորը համոզմունք ունեն, որ Գերագույն Աստծո անձնավորության մասին գիտելիքը սենտիմենտալիստների համար է։ Հասկանում եք։ Ինչու՞։ Որովհետև պերսոնալիստական ուրեմն բանի մեջ, հոգևոր կյանքի մեջ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը գործում է որպես օգնող։ Հա, իրանք մտածում են, թե իրանք թույլ են, իրանց օգնողա պետք, մենք թույլ չենք, մենք կարող ենք ինքնուրույն ազատագրվել։ Բայց որտեղ հայտնվեք, սիրելիներս, որտեղ։ Դատարկության մեջ։ Միևնույնն է, հետ առաջ, ինչքան էլ դուք ուզում եք ասեք, որ դուք լույսի մեջ եք, դուք վերադառնում եք մարդկային հասարակություն, որպեսզի բավարարեք ձեր ակտիվության ցանկությունը։
Այսինքն լույսը ձեզ չի բավարարում։ Սնում է, բայց չի բավարարում։ Եթե նույնիսկ դուք այդտեղ ինչ-որ մի 3 վայրկյան հայտնվել եք։ Հասկանում եք։ Դրա համար մենք պետք է այսա հասկանանք, չէ՞, թե ինքը ինչպես է, էլի։ Եվ օրինակ ասենք, Աստծո մասին գիտելիքը այսա է գլխավոր գաղափարը, որ ինքը հիմա այսպես պարզ հասարակ բաց տրված է։ Բայց միևնույն է, եթե կենթանեակի գիտակցության մեջ այդ մաքրությունը չկա, այդ գիտելիքը իրան չի հետաքրքրում։ Իրան ավելի շատ հետաքրքրում են մարդկային կրքերի գիտելիքը, հետաքրքրում է ազատագրման գիտելիքը եւ հետաքրքրում է այն գիտելիքը, որը յոգան, հա, որի միջոցով ձեռք են բերվում միստիկական ուժեր։ Աստծուն մաքուր ծառայություն մատուցելուն թեման ոչ մեկին հետաքրքիր չի։ Ինչու՞, որովհետև եւ առաջի փուլում ես եմ ուզում ազատվեմ տառապանքներից եւ հաստատվեմ նյութական երջանկության մեջ, չէ՞։ Եվ երկրորդ փուլում դա ինձ է պետք, որ ես լինեմ ազատագրված հոգի։ Երրորդ փուլում դա ես եմ ուզում իշխանություն ունենամ էներգիաների վրա եւ ձգտում եմ միստիկական ուժերի։ Ամենտեղ խոսքը շարունակում է լինել էգոիստական բավարարվածության մասին։ Հա, իսկ երբ որ այդ խոսքը արդեն գնում է Աստծո մասին, կենթանեակը պիտի կենտրոնանա գերագույն Աստծո անձնավորության ցանկությունների վրա։ Ինքը այսա չի ուզում անի։ Դրա համար էլ չի դիմում, այսինքն միշտ ունի էգոիզմի կեղտոտվածությունը իր գիտակցության մեջ։ Հասկանում եք, հիմա, երբ որ գալիս է արդեն գերագույն Աստծո անձնավորության մասին գիտելիքը, այդ դրա համար ինքը ասեց, սա մաքուր նվիրալի, ծառայության ձգտող մաքուր նվիրալի սիմպտոմն է, որ ինքը էգոիզմ չունի։ Եվ ինքը հաճույք է ստանում լսել, հա, թե ինչպես է գործում այն ազնվորությունը, որը էգոիզմից ազատ է։ Եվ երբ որ հասկանում է, որ գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ինչ մակարդակի է ընդհանրապես էգոիզմից ազատ, ինքը ցանկություն է ունենում գերագույն Աստծո անձնավորության ցանկությունները կատարելու։ Եվ դա կոչվում է ծառայություն մատուցել։ Չէ՞, հիմա, բայց մենք ձեզ հետ խոսել ենք դրա մասին, որ իրականում արիացիները իրենք նկարագրում են հոգևոր աշխարհը որպես մի աշխարհ, որտեղ կան նույն 5 հարաբերությունները, որոնք կան նյութական աշխարհում։ Չէ՞։ Եվ շատ բարձր նվիրվածություն ունեցող կենթանեակներն են, որոնք իրենք այդ ինտենսիվ, ակտիվ հարաբերությունների մեջ են գտնվում կենթանեակը, գերագույն Աստծո անձնավորության հետ, չէ՞։ Վայկունխան, որը այստեղ ուրեմն շեշտադրվեց, դա այն առաջի շերտն է, որը հասանելի է կիսաստվածներին։ Հա, ինչու՞, որտեվ իրենք նյութական աշխարհում ծառայում են գերագույն Աստծո անձնավորությանը, որպես երկրորդական կառավարիչներ, չէ՞։ Հիմա իրենք իրենց եւ գերագույն Աստծո անձնավորության հարաբերությունները, դրանք ծառայողական հարաբերություններն են, որոնք իրականում հոգևոր աշխարհում, պայմանականորեն ասած, ամենացածր հարաբերություններն են։ Ինչու եք ասում ցածր, դա իրականում հոգևոր աշխարհում ցածր բարձր չկա, այդտեղ ամեն ինչը տրանսցենդենտալ է, այն իմաստով, որ ամեն ինչը երանություն պատճառող է, բայց ծառայությունը, չէ՞, ինքը բան է, էլի, ինտենսիվության տեսանկյունից, չէ՞, իր երանությունը միապաղաղ է, այսպես ասեմ հիմա։ Եվ կիսաստվածներին հասանելի է միայն ծառայության ռասան, միայն ծառայության տրամադրությունները ընկալել, որտեղ իրենք էլ գերագույն Աստծո անձնավորության ծառաներն են նյութական աշխարհում։
Հա, եւ դրա համար իրենք խոսում են նրա մասին, որ տեսեք, ասեք էլի, որ նրանք ովքեր որ լսում են Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ինչպես է նախկին տեքստերում ինչ ասեցին, դու մարմնավորումներ ես տալի, որ արարես, պահպանես եւ ոչնչացնես, չէ՞։ Եվ այդ գիտելիքը լսողները իրանք դառնում են քո մաքուր ծառաները։ Հա, եւ մեր համար շատ կարևոր է, որ մենք այդ գիտելիքին տիրապետենք, որպեսզի միշտ կարողանանք ճիշտ հասկանալ, թե որտեղ ինչու եւ ինչպես ես դու ինչ որ բանը արարում, ինչ որ բանը պահպանում եւ ինչ որ բանը ավիրում։ Ինչի համար, որ չընդդիմանանք քո կամքին, որ այդ ամեն ինչի մեջ տեսնենք քո արդարությունը։ Հասկանում եք։ Որտեղ իրանք երկրորդական ղեկավարներն են, այսինքն իրենք պետք է ներկայացնեն Գերագույն Աստծո ազնվորության կամքը։ Իսկ դրա համար իրանք պետք է ներսից միշտ համաձայն լինեն, չէ՞, Աստծո որոշումների հետ։ Եվ իրանք հիմա աղոթք են մատուցում հենց իրենց մակարդակից։ Հասկանում եք, եւ դրա համար խոսում են Վայկունթայի մասին, որտեղ որ հիմնական տրամադրությունը դա ծառայի տրամադրությունն է։ Սա հոգևոր աշխարհի ամենաբանելի թույլ էմոցիոնալ տեսանկյունից ամենաթույլ աշխարհներն են, որովհետև այդտեղ միապաղաղություն կա, բոլորը ծառա են։ Այդ բոլորը ծառա են գաղափարը, թե իրանք այնտեղ ինչով են զբաղված, մենք մի քիչ ուշ ավելի մանրամասն խոսենք դրա մասին, որտեղ այնտեղ Կապիլադևան ինքը ուղակի կնկարագրի իմինը Վայկունթաները։ Հա, թե ասենք այդ միապաղաղ ծառայության աշխարհները իրանք ինչպիսին են։ Ուրեմն ինքը ասեց, կիսաստվածները իրանք ասեցին, որ նրանք ովքեր լուրջ են վերաբերվում քեզ ծառայելուն։ Հա, տեսեք, ինչպես կարող է հիմա այդ լրջություն, թեմա, չէ, բացվեց առաջի թեման։ Ինչպես կարելի է հոգևոր կյանքում Աստծուն ծառայելու տեսանկյունից ունենալ լրջություն։ Առաջի հանգամանքը, որը այդտեղ անհրաժեշտ է, դա նա է, որ մենք հասկանանք, որ Աստված կա։ Նորից եմ կրկնում, ոչ թե հավատանք, այլ հասկանանք, որ ինքը կա, առնվազն հասկանանք, որ ինքը կա։ Չէ, առնվազն հասկանանք, որ նյութական աշխարհը իր կողմից է արարված եւ արարված է ինչ որ մտադրությամբ։ Հա, եւ այ որ ազնվորությունը ինքը գործողություններ է անում Գերագույն Աստծո ազնվորության մտադրությունը իրականացնելու համար, դա կոչվում է հոգևոր կյանք եւ դա կոչվում է նվիրված ծառայություն կատարել Աստծուն։ Հիմա բերեմ մի պարզագույն օրինակ, հա, որ հասկացվի ինչի մասին է խոսքը։ Մարդը ինքը կարող է ընտանիք կազմել, որովհետև սիրեց ինչ-որ մեկին։ Այդ ընտանիքը կազմելուց հետո ինքը մտածում է, որ ընտանիքը նրա համար է, որ ինքը այդտեղ երջանիկ լինի եւ ինչքան որ հնարավոր է ամուսիններով իրար թիկունք լինեն եւ կարողանան կայանալ նյութապես, որպեսզի կյանքը ընթանա հանգիստ, ապահով, չէ՞, եւ մարդիկ կարողանան վայելեն իրենց գոյությունը։ Սա այն է, ինչի համար, որ այս աշխարհում է ապրում կենդանի էակը, այ նյութական աշխարհ է գալիս ինչի համար։ Հիմա հոգևոր մարդը ինքը իմանում է, որ նյութական աշխարհը արարել է Գերագույն Աստծո ազնվորությունը, որ ինքը Գերագույն Աստծո ազնվորության անբաժանելի մասնիկն է։ Չէ՞։ Հիմա այդ մասնիկը ինքը ընդհանրապես ինչի մասին է խոսքը։ Մասնիկը հենց որ ինքը դա իմացավ, չէ՞,
Եվ գերագույն Աստծո ազնվորությունը ինքը խոսում է պարտականությունների մասին, ասենք ճիշտ վերաբերմունք արտահայտելու արվեստի մասին եւ այլն եւ այլն եւ այլն, չէ՞։ Ինչի մասին է ինքը խոսում։ Երբ որ այդ նույն մարդը ինքը ընտանիք է կազմում, չէ՞։ Եվ բացի նրանից, այսպես ասեմ, էլի, եւ բացի նրանից, որ ինքը իր համար է երջանկություն ուզում, ինքը միշտ մտածում է, որ եթե ինքը օրինակ տղամարդ է, չէ, եւ ամուսնացել է, որ այն կինը, որի հետ ինքը ամուսնացել է, գերագույն Աստծո անձնավորությունը, այդ կնոջ պաշտպանությունը, ապահովությունը եւ զարգացումը վստահել է այդ տղամարդուն։ Եւ տղամարդը ինքը կարող է կնոջը նայել ոչ թե այն տեսանկյունից, թե ինքը ինչ է վայելում այդ կնոջ պահվածքից, իր կնոջ պահվածքից, չէ, այլ ինքը կարող է այդ նույն ֆունկցիան կատարել Աստծուն գոհացնելու համար։ Եվ այսպես էլի շատ թնքուշ պաշտպանել, հա, ապահովել, անել ամեն ինչ, ինչ որ ինքը կարող է, որպեսզի ապահովի, բայց առաքինության մեջ, ոչ թե գողության ու սրիկայության հաշվին, հասկանում եք, չէ, զարգացնի եւ այլն, չէ, այդ տեսեք ինքը եւ դա ինքը իրականում ռեալ նվիրված ծառայություն է մատուցված Աստծուն։ Հիմա նույնն է կինը ինքը կարող է ամուսնանալ իր աչքի առաջ ունենալով մինան դա, որ իր ամուսինը իրան պիտի պահպանի, պաշտպանի, ապահովի, SMS անի, դանի, լավ պահի, զգայական վայր կապահովի, իր երեխաներին հետո լավ պահի եւ այլն։ Սա լրիվ, այսպես առավոտից սկզբից մինչև վերջ էգոիզմի հիմքի վրա տրամադրություններ են, չէ՞։ Այդ նույն կինը, եթե ինքը հոգևոր է, այսինքն եթե ինքը գիտելիք է ստանում Աստծո մասին, ինքը այլ կերպ է վերաբերվում իր ամուսնուն։ Ինքը հասկանում է, որ այն տղամարդը, որը տրված է իրեն որպես ամուսին, գերագույն Աստծո ազնվորությունը իրեն է վստահել այդ տղամարդու հարմարավետությունը, հա, եւ այդ սեր ստանալը, որտեղ կինը դա սիրո սկզբունքն է։ Չէ՞։ Եվ տեսեք, այդ ժամանակ, երբ որ ինքը տղամարդու համար, այսպես տնավարի ասեմ, էփում թափում է, հա? Եթե ինքը անում է այդ գիտակցությամբ, որ սա մի ազնվորություն է, որին Աստված է ինձ վստահել, եւ ես պետք է այնպես իր համար այդ ամեն ինչը անեմ, որ ինքը միշտ իրան այդ բոլոր դաշտերում զգա բան հարմարավետ, չէ՞։ Երբ որ ինքը այդ տրամադրություններով է անում, դա դառնում է Աստծուն նվիրված ծառայություն։ Հասկանում եք։ Հիմա կիսաստվածները իրանք այդ ծառայության թեման են շարունակում, չէ՞, եւ իրանք ասում են, նա որ լուրջ է վերաբերվում քեզ կատարվող նվիրված ծառայությանը, չէ՞, հիմա ինքը ուղղակի քո մասին լսելով համտեսում է տրանսցենդենտալ համը, այսինքն ինչ է շակում, ես լուրջ եմ վերաբերվում, դա նշանակում է, չէ՞, որ ես հիմա ուզում եմ հասկանամ, թե Աստված ինքը ինձանից ինչ է ուզում, թե вообще ես ով եմ, ինչի համար եմ, ինչ պիտի անեմ, որ գերագույն Աստծո ազնվորությունը ինձանից գոհ լինի, չէ՞։ Կամ ասենք, ես ինչ պլատֆորմայի վրա պիտի գործեմ, որպեսզի գերագույն Աստծո ազնվորությունը գոհ լինի։ Ծառայություն միշտ նշանակում է, որ նա ում ծառայում եմ, ամենակարևորը դա է, որ ինքը գոհ մնա։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Եվ ուրեմն համապատասխան այստեղ առաջ է գալիս այդ թեման, որ հիմա տեսեք իրանք կարևորում են, որ նա որ լուրջ է, հա, ծառայության մեջ։ Նա շատ սիրում է լսել Աստծո մասին։ Ինչու՞, որովհետև Աստծո գործողությունները քննարկելով կենդանիակը ինքը մշտական
դուրս է գալիս, այսպես դուրս է գալիս այդ կենդանիակների, նյութական աշխարհում ապրող կենդանիակների այդ ճղճի, կրքերի, ատելությունների, չգիտեմ, նույնիսկ նյութական բարիության, այդ ամբողջ այդ ղալմաղալի մեջից դուրս է գալիս, չէ՞, եւ հաստատվում է այդ պահին տրանսցենդենտալ վիճակում։ Այսինքն այդ թե ինչպես է Աստված, ինչի մասին է ինքը լսում, թե ինչպես է Աստված գործում մաքուր սիրո հիմքի վրա։ Հասկանում եք, եւ ինքը այդտեղ է, որ իրան դա է, որ հետաքրքիր է, չէ՞։ Եվ այդպիսի անձնավորությունները իրանք խորասուզվում են գիտելիքի խորը իմաստների մեջ, հա, զարգացնում են հրաժարում նյութական աշխարհի հանդեպ եւ հայտնվում են ուրեմն հոգեվոր աշխարհների այն սֆերայում, որտեղ որ կարևոր գլխավոր հարաբերությունները դա ծառայությունն է։ Սա արդեն այդ բանն է, էլի վխտ, երբ որ կենդանիակը ինքը դուրս է գալիս հոգեվոր բազմազանության աշխարհ։ Հասկանում եք, եւ դա տեղի է ունենում միայն մի բանի հաշվին, որ կենդանիակը լսում է Աստծո մասին գիտելիքը։ Հիմա այստեղ միանգամից հասկացանք, չէ՞, թե ինչ կարևորագույն դեր ունի ընդհանրապես հոգևոր կյանքի մեջ Աստծո մասին գիտելիքը։ Այդ որպեսզի մենք այսեցել լիարժեք պատկերացում ունենանք, չէ՞, թե այդ ինչ որ ասում ենք հոգևոր աշխարհ, այդ ինչ որ ասում ենք մաքուր նվիրալներ, այդ ինչ որ ասում ենք Աստված, իրանք ինչպիսին են, ինչ հիմքի վրա են շփվում։ Եվ դա է այն թեման, որը մեզ համար բացահայտելու է այն սուրբ գրվածքը, որը մենք ամեն օր դες այդ համբերատար լսում ենք։ Եվ այստեղ ինձ մնում է միայն ավելացնել, որ ես հույսով եմ, որ ինձ հաջողվում է այս գրվածքը ներկայացնել այնպես, որ ձեզ համար ամեն օր լինի հետաքրքիր, թե իսկ ինչ ենք լսելու ճշմարտության մասին վաղը, որովհետև մենք արդեն իսկ այս ընթացքում բավականին խոսել ենք Աստծո մասին որպես մի անձնավորության, թե ինքը ինչպիսի ներքին պրոցեսներ է անցնում, երբ որ ինքը դառնում է նյութական աշխարհները արարող։ Չէ՞։ Եվ ես հույսով եմ, որ ինձ հաջողվել է այնպես ներկայացնել այդ կերպարը, որ դուք երբեք չմոռանաք, թե ինչպիսի է իրականում արարիչը։ Եվ այսօր այսքանը, սիրելիներս, մնացածը կքննարկենք